Նոր ֆիլմի համար դու պետք է ընտրես ամուսնուդ կերպարում հանդես եկող դերասանի։ Իսկ ֆիլմը ուղղակի ֆիլմ։ Ժանրը Ֆիլմ, որը նկարահանվելու է 6 ամիս, ամեն օր, օրը 8 ժամ։ Ժանրային ինչ-որ բան կա, նկատի ունեմ։ Ով խաղա է։ Հետաքրքիր է, հա։ Բաբկեն Չոբանյան թե Սամվել Թոփալյան։ Սամվել Թոփալյան։ Սամվել Թոփալյան թե Արսեն Գրիգորյան, խուճուճ։ Արսեն Գրիգորյան։ Արսեն խուճուճները։ Իրանցը սեկտա է։ Մեր ցեղից է Արսեն։ Արսեն Գրիգորյան թե Ռաֆայել Երանոսյան։ Օրա։ Ահա։ Այստեղ բարդ է։ Անի տեղ ենք հասել։ Դե համար ժանրը ֆիլմի հարցրեցի Ռաֆայել Երանոսյան։ Ռաֆայել Երանոսյան թե Սոս Ջանիբեկյան։ Սոս Ջանիբեկյան։ Սոս Ջանիբեկյան թե Խորեն Լևոնյան։ Սոս Ջանիբեկյան։ Սոս թե Սուրեն Պողոսյան։ Սուրոն։ Նա ինչի Կամերա Սուրոն։ Մեր Սուրոն։ Ձեր Սուրոն։ Հա, Սոսը։ Սուրոն, հա, Սոսը։ Դեմից ասել Մեր Սուրոն, հա, Սոսը։ Ոչ էլ Խորան է Սուր կներես։ Սոս թե Վարուժ Մարգարյան։ Սոս։ Սոս թե Նորայր Եղյան։ Սոս։ Եվ վերջին հարցը՝ Սոս թե Ավետ Զոհրաբյան։ Սոս։ Սոսը հաղթեց։ Հա։